Տալերել այն ինչ եղել է պարոն Ամիրյան, բացերը, մեղքի բաժինը, պատասխանատվությունը ունի։ Ինչի՞ համար պատասխանատվություն։ Այն որ չունենք իրավիճակ այնպիսին է, որ պատասխանատու։ Իդեք, եթե մենք հիմա ընտրենք պատասխանատուներ, ապա բոլորս ենք մեղավոր այս հարցում, ես էլ ձեզ հետ միասին, որովհետև մենք որպես լրագրողներ իմ նախկին մասնագիտությամբ, մենք պետք է ցանկացած մեր հասարակության մեջ եղած ցանկացած արատավոր երևույթի մասին բարձրաձայնենք և մեր հանրային կարծիքը փորձենք հասնել իշխանությանը։ Այս պարագայում մենք բոլորս ենք մեղավոր կարծում ենք։ Պարոն Ավիյան, դուք չեք նկատել, որ նույն հանրային հեռուստատեսությունը խոսքի ազատության իրական մշակութային միջավայրը պետք է նաև բոլորով ստեղծենք միասին, միասնաբար աշխատելով։ Իսկ դուք նկատել եք, որ հանրային հեռուստատեսությունը նույն խոսքի ազատության և այսպես ամեն տեղ ունեցող իրադարձությունները վերլուծում և մեկնաբանում է այնպես, ինչպես իրեն է պետք, կամ ընդհանրապես չի անդրադառնում։ Այս խնդիրը խոսքի ազատության սահմանափակումը դուք նկատում եք։ Թույլ տվեք խոսել հանրային ռադիոյի դիրքերից, որտեղ ես մոտ 19 տարի, մոտ 20 տարի ղեկավարել եմ հանրային ռադիոն, և պետք է ասեմ, որ հանրային ռադիոն այդ գործառույթով եղել է առաջատարներից մեկը, և եթե կարծում եմ կհամաձայնեք ինձ հետ, որ հանրային ռադիոյի լրատվական ծառայությունը եղել է մեր դաշտում ղեկավարներից։ Պարոն Ամիրյան, Սփյուռքի հետ կապված ի՞նչ համատեղ ծրագրերն եք, գաղտնիք չէ, որ կադրերի պակաս ունենք, Սփյուռքից կադրեր բերելու այստեղ, ասենք, ինչ ծրագրեր կան։ Կադրերը հենց այնպես չեն բերվում, կադրերը գալու համար ստեղծում է համապատասխան միջավայր։ Օրինակ առաջին նախաձեռնությունը դա կինոյի մասին օրենքն է, որը մենք նախատեսում ենք նաև որոշակի հարկային արտոնություններ կամ պետական աջակցություն, որը կարծում եմ հենց Սփյուռքում գործող կինոարտադրության վաղող մեր հայրենակիցներին ոչ թե կստիպի, այլ կշահագրգռի որպես ճիշտ բիզնես մոդել աշխատեցնելու հնարավորություն, բարեզես, կշահագրգռի, որպեսզի արտադրողները, կինոարտադրողները գան և Հայաստանում նկարահանումներ կատարեն։ Դա ոչ միայն կինոարտադրությանը կխթանի, այլ նաև Հայաստանը կներկայացնի աշխարհի տարբեր հարթակներում։ Միգուցե չէ, դրանք ամենօրյա շատ երկարօրյա քննարկումներ են, բոլոր ուղություններով գրեթե, և դասական երաժշտության, և ազգային երաժշտության, և հուշարձանների պահպանության, և թանգարանային գործի խնդիրները բազում են և բազմաթիվ, մենք պարզապես մոտեցումների առումով փորձում ենք նոր մոտեցումներ ներգրավել, որտեղ որ հնարավոր է մշակույթի կապիտալիզացիայի ենթարկել մշակույթը, որտեղ որ հնարավոր է առավել մեծ ուշադրություն դարձնել պետության պահպանության առումով աջակցությունը, որտեղ որ հնարավոր է ունենալ պետության ձեր աջակցությունների մասով, և նորից եմ կրկնում ներգրավել մասնավորին որպես գործընկեր, որտեղ հակառակ դեպքում պետությունը չի կարող տնտեսվարել այդ հսկայական կառույցները և հետարկությունները դժվար վերաբաշխել, պետք է անպայման մասնավորի հետ համագործակցություն։ Պարոն Ամիրյան, մամուլը բազմիցս անդրադարձավ ձեր գրին քարտ ունենալուն, ինչ որ պարմտազել եք Հայաստանը լքելու մասին։ Իրեք, ես գրին քարտը ոչ թե դիմել եմ և ստացել եմ, այլ գրին քարտը շնորվել է ինձ Ամերիկայի պետության կողմից, որպես պետության համար պահանջված մարդ, որոշակի ոլորտներում ծառայությունները կատարելու համար, ոչ թե Միացյալ Նահանգների, այլ ընդհանրապես համաշխարհային դաշտում, նկատի ունեմ հենց ռադիոշուկայում, ռադիո դաշտում։ Լքելու մասին երբեք չեմ մտածել, որովհետև եթե մտածած լինեի, ես վաղուց այլևս այստեղ չէի լինի, ունեցել եմ նման հնարավորություններ, ոչ միայն հնարավորություններ, նաև տնտեսական հնարավորություններ, որովհետև դեռևս 98 թվականից ես ներդրումներ եմ կատարում այդ երկրում, բայց ես նրան նայում եմ որպես պարզապես բիզնես հետաքրություն։ Պարոն Ամիրյան, եւ մի հարց, չնայած չեմ բացառում, որ իմ տղան եւ աղջիկը այս պահին օրինակ Միացյալ Նահանգներում են, ուսանում են, աշխատում են, բայց դա չի նշանակում, որ նրանք այնտեղ հիմնավոր են։ Ես կարծում եմ, որ այն կրթական մակարդակը, որ այնտեղ գոյություն ունի, նրանք հավաքելով այդ բազան կարող են շատ լավ օգնության մեր հայրենիքին։ Իսկ Հայաստանում ներդրումներ կատարում եք, Պարոն Ամիրյան։ Ինչպես։ Հայաստանում ներդրումներ կատարում եք։ Կարծում եմ, այո, եթե դուք ուշադիր լինեք հայտարարագիրը, որ վերջի լրացվել, կլրացվի օրինակ, կտեսնեք, որ Հայաստանում ես ներդրումներ կատարել եմ բավականին շատ։ Պարոն Ամիրյան, ստեղծվել են մի քանի ռադիոկայաններ, հեռուստաընկերություն, ստեղծվել է մշակութային կենտրոն, ներկայումս մի քիչ ավելի պասիվ եմ, որովհետև իմ գործառույթները պետության մեջ շատ ավելի շատ են, և ժամանակ չկա, և բնական է, որ ես ինչ-որ տեղ թերևս իրավունք չունեմ այլ բիզնես հետ
հնարավորություններ ունենալու։ Ես պարզապես այս պահին ժամանակ օգտագործում եմ այն պարտականությունները իրականացնելու, որը վերապահել է ինձ։ Պարոն Ամիրյան, Հասմիկ Պողոսյանը ամենաշատը քննադատվել է այս տարիների պատմամշակութային շերտը քաղաքի չկարողանալ պահելու մեջ։ Ես ուզում եմ մոնալ ձեր կարծիքը, այսուհետ դուք այլ մեխանիզմներով եք չկարողանալ պահելը, դա չի նշանակում, որ չի ուզում պահել։ Դրանք տարբեր բաներ են։ Ես չեմ կարող այս պահին ասել, թե մեկ տարի հետո դուք ինձ կքննադատեք, թե ոչ, բայց ուզում եմ մեկ բան վստահեցնել, որ ես եւ այլ ամբողջ աշխատակազմը, որ այսօր աշխատում ենք այն օրենսդրական նախաձեռնությունների եւ այն կարգավորումների վրա, որոնք վաղը մյուսով դուք չեն տալու տարբեր տեսակի գործընթացներ։ Մենք ստեղծում ենք համապատասխան բիզնես միջավայր եւ բիզնեսը ինքն է պաշտպանելու մշակութային հուշարձանները։ Ցած կարծիք, ցանկացած մամուլի ասուլիսում հնչեցրած բարձրաձայնած կարծիք մեզ մոտ այս պահից սկսած դառնում է հանրահայական։ Երեք չի առաջ օրը ասուլիս էր, որ բանախոսներն անդրադարձել էին մշակութային ոլորտի տարբեր հարցերի, ասուլիսի կարևորագույն հնչեցրած ասուլիսում կարևորագույն հարցերը հնչեցված դարձել են հանրահայական։ Ինչ վերաբերում է Լուսինե Զաքարյանի տանը, սա շատ հետաքրքիր թեմա է, որովհետև եթե մենք դիտարկելու լինենք, միայն Վրաստանում մենք ունենք մի քանի տասնյակից ավելի մշակութային գործիչների տներ, որոնք ինչ-որ ժամանակ ապրել են այնտեղ։ Եթե մենք հիմա ճիշտ չափորոշիչներ չորդեգրենք, մենք պարզապես որպես պետություն չենք կարողանալու այս խնդիրը լուծել և միշտ բախվելու ենք հանրության տարբեր կարծիքների։ Հիմա մենք մտածում ենք հանրային ավելի լայն քննարկում կատարել, հասկանալ և որոշել չափորոշիչներ, թե ինչպես պիտի առաջնորդենք այս ամենը։ Իսկ ինչու չեք կարծում, շատ ներերություն եմ խնդրում, իսկ ինչու չեք կարծում, որ Լուսինե Զաքարյանի Երևանում ապրած տունը պետք է դարձնել թանգարան, իսկ ինչու ոչ։ Այսինքն պետք է շատ ներերություն, այսինքն պետք է հասկանալ մոտեցումները, ինչպես ենք մենք մոտենում դրան։ Ձեր ասացի մեջ կա ճշմարտություն, այո, ճշմարտած կարգի մեջ Լուսինե ապրել է այդ տանը, եթե չեմ սխալվում, այդտեղ է ապրել, այդ տարածաշրջանում է ապրել նաև կարգ կաչմանթյանը, մեր շատ-շատ մշակութային գործիչներ, ինչպես վարվել այս խնդրի հետ։ Ես դեռ դրա պատասխանը չունեմ։ Հավատացեք, բոլոր հարցերը պատասխաններ ունենան, երբ մենք շահագրգիռ քննարկումներ իրականացնենք դաշտում գործող կամ ներկա բոլոր շահագրգիռ